թանկագին կեմարանականներ, թանկագին հյուրեր եւ թանկագին գործընկերներ, ես վախենում եմ հուզմունքի թավապատասխան բառեր չի գտնել, բայց կաշխատեմ ասել այն, ինչ այդ պահին իմ սիրտս է գրավում։ Կարիք չեմ ունենում նրանց ներկայացնելու, որովհետեւ բոլորս իրենց գիտեք, օրինակելի քաղաքացիներ, օրինակելի մտավորականներ, իրենց գործի օրինակելի մասնագետներ, օրինակելի եւ շատ գեղեցիկ ամուսիններ, երերչապես լեգենդար հերոսներ, թույլ տվեք մերձած ողջույններով կրկին ողջունել իրենց։ Գյուրգի Անդի, Գուար Լևոնը, սակակ մի նաուշտի Մարտական կարմիր դրոշի շքանշանակի Գոհար Վարդանյանին պարգևատրել Երևանի Անանյա Շիրակացու Աման Ջեմարանի անբասի ծառայությունների համար մեդալով։ Հերսել հաջորդ հրամանը, հայրենիքին մատուցած անձնազող և բացառիկ ծառայությունների, մասնավորապես հայրենական մեծ պատերազմի տարիներին գործած սխրանքներով և խիզախությամբ սերունդների դասիրակության գործում ունեցած անգնահատելի ներդրումների համար Սովետական Միության հերոս, լեգենդար հետախույզ Գևորգ Վարդանյանին պարգևատրել Երևանի Անանյա Շիրակացու Աման Ջեմարանի անբասի ծառայությունների համար մեդալով։ Я родился в 1924 году в Ростове-на-Дону, 17 февраля. В 30-м году вместе с моими родителями, мне было 6 лет, мы уехали в Иран из Ростова. У меня было две сестры, брат, я, мать и отец. Приехали мы в Иран, первые 5-6 лет мы жили там, в городе Тавризе, а последние годы мы жили в городе Тегеране. Мы там прожили всего 21 год, то есть в 51 году мы вернулись опять на родину. За это время, когда я немножко подрос, я уже знал, чем занимается мой отец, мне тоже хотелось тоже по его пути пойти. Поэтому, когда мне исполнилось почти 16 лет, то есть это было 1940 год, 4 февраля, я связал свою судьбу с советской разведкой. И вот с тех пор, до сих пор нахожусь в строю. То есть более 70 лет у меня стаж работы. И я пока продолжаю, пока здоровье позволяет.
հյուրում մեր շատ սիրելի հյուրին Գյորգի Վարդանյանին ընտրեմ։ Գյորգի Վարդանյանը մեր ճեմարանի լավ բարեկամն է, այստեղ եղել է նա իր տիկնոջ հետ եւ մենք շատ ջերմ հանդիպում ենք ունեցել նրա հետ։ Ողջունում ենք։ Ես բոլորի շնորհավորում եմ մեծ տոնով, շատ ուրախ եմ, որ ես երկրորդ անգամ գտնվում եմ ձեզ հետ միասին, իմ խորին շնորհակալությունը ուսումնական կազմին, ուսուցիչներին, որից առաջ ես իմ փոքր ժամանակվանից մինչև հիմա միշտ խոնարհվում եմ, որտեղ նրանց գիտելիքներ էին, որ հետո եթե ես հաջողություն եմ ունեցել կյանքի մեջ, մենակ նրա պատճառը, որ ես գիտելիքներ ստացել եմ իմ սիրելի ուսուցիչներից, փոքր ժամանակվանից։ Ձեզ բոլորի շատ շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ ձեզ բոլորին, շարունակեք ձեր գործը, սա ամենապատվավոր գործը եմ կարծիքով, ուրիշ ավելի բարձր պատվավոր գործ մենք չունենք։ Ես ուրախ եմ երեխաներ, սիրելի թորնիկներ, ծորնիկներ, որ ես այսօր նորից գտնում եմ ձեզ հետ միասին, եւ ձեզ հետ միասին ես երիտասարդանն եմ։ Ես ամեն անգամ ստեղ գալուս մեկ 20 տարի ավելի երիտասարդ եմ զգում։ Հույսով եմ, որ մյուս տարին նորից ես ստեղ լինեմ եւ ձեզ շնորհավորեմ։ Շատ շնորհակալ եմ, հաջողություն։ Дорогие мои, поздравляю вас с большим праздником. Я знаю, что сегодня 20 лет вашему лицею. И мы очень сожалеем, что не находимся вместе с вами на праздновании этого лицея. Но я уверен, что у вас будут хорошие результаты, потому что мы видели вас, встречались с вами и знаем, что вас ждет великое большое будущее. Когда мы вошли в этот лицей, такая была атмосфера прекрасная. Мы посмотрели на ребят, у всех глаза сверкали. Улыбки на лице, и чувствовала, что они себя чувствуют там прекрасно и хорошо. Потом они встали, когда мы там были, спели свою песню. У них специальный гимн, вот они спели, и все встали, и руку положили на сердце. Это так было красиво и так подействовало на нас. И прекрасные вопросы они задавали, умные, хорошие вопросы. Так что мы знаем, что у них есть хорошее будущее. Дай Бог им всем здоровья и удачи. Я еще раз желаю вам самого-самого доброго и наилучшего, чтобы этот лицей процветал, расширялся и чтобы давал всегда нам хороших ученых, которые будут будущее нашей нации и руководителем нашего народа. Желаю от всей души самого-самого доброго вам всем. Здоровья, благополучия. Всего вам доброго. Я тоже желаю самого доброго, чтобы все было бы у вас так хорошо. Здоровья и самое главное, учитесь хорошо, дорогие мои дети. Будьте здоровы. Всего вам доброго. Желаю. Желаю.